Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Այս ուղիղ եթերը մի երկու օր առաջ էի ուզում անել, բայց ոչ մենք երկու օր առաջին արգելափակեցին, հետո բողոքարկեցի, արգելափակումից դուրս եմ եկել, թեման քանի թեժա image-ին, Խոսքը Թուրքիայի հետ սահմանը բացելու մասին է, եկեք դրան անդրադառնանք, որ այս հարցը դնենք մի կողմ եւ Մյունխենյան իրադարձություններին առաջիկա օրերին սկսենք գնահատականներ տալ եւ մեկնաբանություններ անել։ Հա, վերնագրել են պրոթուրք ազգասերները։ Ինչու? Որովհետեւ գաղտնիք չեմ բացում, բոլորն էլ գիտեն, բոլորս էլ գիտենք, բոլորդ էլ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության հետ սահմանը փակել է Թուրքիան, փակված է Թուրքիայի կողմից, եւ ամենևին Հայաստանի Հանրապետությունը չի, որ սահմանը փակել, որ մի հատ էլ բացի կամ չբացի։ Այդ սահմանը փակել է Թուրքիան, եւ հիմա ինչքան խոսք որ հնչում է, թե սահմանը բացելը դա դավաճանություն է, թուրքասիրություն է, թուրքերի հետ բարեկամություն անելա, ինձ մոտ հարց է առաջանում։ Այ ընկեր, եթե սահմանը փակել է Թուրքիան, նրա պլանների մեջ դա է, չէ՞, ուրեմն դա թուրքական պլան է, թուրքական ծրագիր է փակել Հայաստանի հետ սահմանը։ Դուք ինչի եք ջատագովը հանդիսանում, որ այդ փակ սահմանը շարունակի փակ մնալ։ Եթե դուք պրոթուրքական բանը ծրագրերը չեք Հայաստանում իրականացնում, այն ազգասերներին եմ դիմում, ովքեր առավոտի ցիրիկուն հետ են ասում, որ Թուրքիայի հետ բարեկամություն, այսպես են մեկնաբանում, էլի դա։ Էդի ոնց որ դպրոցում լավ սովորող տղային, լավ կարդացող տղային ասեն ղզիկ։ Այսինչ ղզիկ բաներ ես անում, դու լավ ես սովորում։ Կամ, չգիտեմ, տղամարդը, որ ամուսնանում է, ասեն գնացի, դու գերի դարար, դու բանը, այլևս կնոջ ընտանիքի գերին ես, ազապ չես։ Այսինքն կարելի է, չէ, ցանկացած լավ բան մի ինչ որ ցեղ շպրտելով մեկնաբանել, այսպես կրիսական, էլի, կեղտո ձևով խեղաթյուրել եւ մեկնաբանել որպես վատ, որպես չարիկ։ Նույն կերպ սրանք մեյդան են եկել ու թուրքական պլան են ջատագովում հայրենասիրական փաթեթավորմամբ։ Թուրքը պլան ունի Հայաստանի առաջ սահմանը փակելու, այդ պլանը իրականացնում է մի քանի տասնյակ տարիներ, ու փոխանակ մենք ջանք թափենք Հայաստանը շրջափակումից դուրս բերենք, մասնավորապես թուրքական շրջափակումից, մի բան էլ կողից կշտից գալի ասում են, «Վա դու թուրքասիրություն, պրոթուրքական, թուրքերի հետ բարեկամություն եք քարոզում»։ Ընկեր ջան, դուք դեբիլ եք իսկականից։ Դուք լուրջ դեբիլ եք, ակրկնում ենք, հազար անգամ ասում ենք, ընկեր ջան, սահմանը փակել է թուրքական պլանը, սահմանը փակել է թուրքը, սահմանը չի ուզում բացի թուրքը։ Հիմա դուք ուզում եք այդ պլանը իրականացվի, շարունակի իրականացվել, լուրջ է տեք ուզում, ձեզ էլ դրել եք հայրենասերի տեղ, դուք թուրք եք, դուք նեո Օսման եք, նոր Օսման եք, եղավ։ Նրանք, ովքեր ասում են, որ Հայաստանի դեմ սահմանը բացելը դա չարիք է Հայաստանի համար, իրանք թուրք են, որովհետև թուրքն է այդ փագի այդ սահմանը, թուրքն է ամեն ինչ անում, որպեսզի այդ սահմանը չբացի։ Հը, եթե թուրք չեք, ասեք խիեք թուրքական պլանին, բանը ջաղացին ջուր լցում։ Եթե թուրք չեք, ասեք ինչի եք այդ պլանը ջատագով հանդիսանում, որ այդ պլանը շարունակվի։ Եթե թուրք չեք, եթե հայ եք, եթե հայ եք, պտի որ հակառակը, չէ, ուզենակ, որ այն ինչ թուրքն անում է, այլ չկարանա անի, այն ինչ այսքան տասնյակ տարիներ անում է, չկարանա անի։ Մի շատ խելացի մասա ասում է, բայց թուրքը դրա դիմաց ինչ ա ուզում, սահմանը բացելու դիմաց։ Դուք ասեք ինչ ա ուզում, դուք ասեք ինչ ա թուրքը ակնարկում։ Սերժ Սարգսյանը 2009 թվին, Սերժ Սարգսյանի Հայաստանի Հանրապետությունը 2009 թվին Թուրքիայի հետ հայ-թուրքական արձանագրությունները կազմեցին, իդեպ իշխող ուժը հանրապետականներ, իշխող ուժը այդ ամեն ինչ անում էր, որ այդ արձանագրությունները կազմվեն, եւ այդ արձանագրություններում
Ինչ Թուրքիան ուզեց, Հայաստանը տվեց։ Ինչ ուզեց, զիջեց։ Պատմաբանների հանձնաժողով ուզեց, Հայաստանը այդ պատմաբանների հանձնաժողովը համաձայնվեց։ Այնտեղ սահմանները իրար ճանաչել բան, այդ ինչ ուզել էր Թուրքիան, Հայաստանի Հանրապետությունը ի դեմը Սերժ Սարգսյանի, որ առաջնորդում էր այդ ժամանակ իշխանության գլուխ կանգնած հանրապետական կուսակցությունը, Սերժ Սարգսյանը տվեց։ Թուրքիան բացեց սահմանը։ Ոչ։ Հիմա նորից վերադառնանք այդ հարցին։ Դրա դիմաց ի՞նչ ա ուզում։ Սահմանը բացելու դիմաց Թուրքիան ի՞նչ ա ուզում։ Թուրքիան սահմանը բացելու դիմաց ոչ մի բան չի ուզում։ Այսինքն, ինձ ձևականորեն ուզում էր, որ իբր թե այս կողմից այս քյալ հայրենասերները պետք է չտային, տվեցին։ Բախի չբացեց։ Բախի չբացեց։ Ասում էր Ղարաբաղյան հարցն ա պրոբլեմը։ Ղարաբաղյան հարցն էլ Ալիևը 100 անգամ ասեց, որ ինքն իր նպատակին հասել ա։ Բա Թուրքիան քիչ սահմանը բացում։ Հա՞։ Թուրքական պլանը, ծրագիրը ո՞րն ա։ Բա թո բացի։ Այսինքն, հայ-թուրքական արձանագրությունների զիջումներն արված են։ Արցախյան ֆրոնտում Ադրբեջանը կարծես թե իր ուզածին հասել ա, բայց Թուրքիան շարունակում ա սահմանը չբացել։ Հայաստանի Հանրապետությունը այս թվերին էլ ի դեմս Նիկոլ Փաշինյանի և ԿՊ-ի ձգտում է հաստի նրան, որ սահմանը բացվի։ Միջազգային ճնշումների տակ, Ֆրանսիա, Ամերիկա ճնշման տակ։ Էլի չի բացում։ Բա ի՞նչ ա ուզում Թուրքիան։ Էլի այդ հարցը գալիս է, ի՞նչ ուզել ա տվել են։ Ենթադրենք Սյունիքով միջանցք ա ուզում, ենթադրենք։ Սյունիքով միջանցքը ըստ պայմանագրի դա ռուսական ՖՍԲ-ի հսկողությամբ ճանապարհ ա։ Թուրքիան ռուսական ՖՍԲ-ի հսկողությամբ ճանապարհ ա ուզում։ Այսինքն ստացվում է, որ Թուրքիան ոչ թե թուրքական պլան ա սահման փակելը, այլ ռուս-թուրքական պլան ա։ Էլի գալիս եմ այդ մթամ հայրենասերներին, որոնք հիմնականում Ռուսաստանի հետ են տեսնում Հայաստանի Հանրապետության ապագան։ Ընկեր ջան, այ մթամ թե հայեր, այ սութի հայեր, փաստորեն ռուս-թուրքական պլանն եք ուզում իրականացնեք։ Թուրքիան չի ուզում սահմանը բացի, Ռուսաստանն էլ ասում է, ընդի ՖՍՄ ճանապարհ տվեք։ Թուրքիան էլ է այդ ուզում։ Ստացվում է ռուս-թուրքական պահանջներ են դրված Հայաստանի առաջ։ Բախի մի օր չեք գնում Ռուսաստանին կամ ռուսական իշխանություններին քրֆեք։ Բա հելեք քրֆեք։ Մթամ թե հայրենասերներ։ Եթե նույնիսկ այդ ճանապարհն էլ Թուրքիան էլի չի բացելու, էլի չի ուզելու բացի։ Ինչու՞։ Հիմա ես տամ իմ պատասխանը, որովհետև Թուրքիայի համար հայ-թուրքական սահմանի բացումը ոչ թե առևտրի առարկա է, այլ գործիք է։ Իր նպատակներն իրականացնելու գործիք։ Տարբերում եք առևտրի առարկան գործիքից։ Մեկը ունի պանրի ցեղ, այդ պանրի ցեղում ունի ստանոք, որով պանիր է արտադրում։ Առևտրի առարկան պանիրն է, ոչ թե իր զավոդի, իր ցեղի պանրի արտադրամասը։ Նա պանրի արտադրամասը չի ծախում, խանութում դետալ դրած չի, պանիրն է խանութում դրած։ Այսինքն եկեք մի հատ իրալից տարբերվենք առևտրի առարկան և նրա ամենօրյա ձեռքի գործիքը, որով ինքը հարցեր ա լուծում։ Երբ որ դու գնում ես պատշարին, ասում ես, ինչ արժի քո առևտրի առարկան, այսինքն քառակուսի մետր պատը ինչքանով ես շարում, ինքը գին ա ասում։ Դու կարաս առևտուրան ես, գնի մեջ խոսաս, համաձայնվես և ինքը քո համար որոշակի գնի դիմաց պատ կշարի։ Բայց ինքը իր ձեռի չագուճն ու մալան չի ծախում, չի տա։ Եթե այդ չագուճը ու այդ մալան, որով ինքը ցեղ ա շաղախում, դա իր հացն ա, ինքը դրանով տուն ա պահում, ինքը դա չի ծախի քեզ, ինքը կծախի իր շարած պատը։ Ստեղ եկեք հասկացեք, որ Թուրքիայի համար սահմանի փակ լինելը դա գործիք ա, որով ինքը հարց ա լուծում, հեսա կասեմ ինչ հարց ա լուծում, և դա առևտրի առարկա չի իրականում, թեև մթամ թե դա առևտրի առարկա էր, բայց հայությունը, Հայաստանի Հանրապետությունը ինչ գին էլ տվեց Սերժ Սարգսյանի 2009 թվականի հայ-թուրքական արձանագրություններից սկսած, ինչ գին էլ տվեց, Թուրքիան չհամաձայնվեց այդ առևտրի, այդ գործիքը ծախել, որովհետև դա վաճառքի ենթակա չէ, որովհետև Հայաստանը ինչ էլ տա, Թուրքիան դա չի վաճառի, դա գործիք ա, ինչ գործիք ա։
Դուք տեսել եք Թուրքիայի Թուրքիայի քարտեզը տնտեսական ակտիվությամբ, եկամուտներով, աշխատանքով։ Եթե բարձրեք Թուրքիայի տնտեսությունը պոիսկ տակ և բարձրեք Թուրքիայի տնտեսությունը արտացոլող քարտեզներ, Թուրքիայի քարտեզներ, դուք կտեսնեք, որ ամենա-ամենացածր տնտեսական, ուրեմն վիճակում, տնտեսական ամենացանր վիճակում գտնվող շրջանները Հայաստանի և Թուրքիայի սահմանակից շրջաններն են։ Ամենաաղքատ և տնտեսապես ցածր մակարդակի վրա գտնվող շրջանները դուք կտեսնեք, որ արևմտյան Հայաստանի շրջաններն են։ Այսինքն Թուրքիան, ես մի փաստ, որ ինչ-ինչ ծրագրերով վաղուց առկա, տասնամյակներ առկա, ամենաաղքատ և ամենածանր սոցիալական պայմաններում է պահում արևմտյան Հայաստանի շրջանները կամ Հայաստանի հետ սահմանակից շրջանները։ Թե չգիտեք, հենց հիմա պոիսկ տվեք, կտեսնեք։ Սա մեկ։ Երկրորդ, YouTube-ում պոիսկ տվեք «Վերադարձի ժամանակը» ֆիլմաշարը, Նայիրի Հոխիկյանն է հաղորդավարը, «Վերադարձի ժամանակը»։ Դա հերարցակվել է դրա թեմայով Նոյան Տապանով, Կենտրոն հեռուստատեսությամբ, ու YouTube-ում գոնե այդ ալիքներով վիդեոները կան։ Եվ կտեսնեք, որ ուրեմն Թուրքիայում, արևմտյան Հայաստանում մեծ թվով ծպտված հայեր են ապրում։ Հրանդ դինքի հաշվարկներով 2.5 միլիոն հայ։ Հրանդ դինքի հաշվարկներով 2.5 միլիոն հայ։ Ավելին, հրանդ դինքը հենց ջատագովն է եղել, որպեսզի ես 2.5 միլիոն հայերի հարցը Թուրքիայում բարձացվի, ես հայերի ինքնությունը ոգեկոչվի, ես հայերին զարթնացնեն։ Իհարկե հրանդինքը սա հայ-թուրքական մերձեցման այսպիսի կոնտեքստում է ներկայացրել, բայց ինչ որ է, հրանդինքի գլուխը կերան, որովհետև Թուրքիայի համար այդ 2.5 միլիոն հայը, կամ չգիտեմ, 1 միլիոն հայը, կամ ընդեղ Նայիրի Հոխիկյանը հաշվարկում է 4 միլիոն հայը, որոնք բնակվում են արևմտյան Հայաստանի շրջաններում, այս հայությունը պրոբլեմա։ Այն աստիճան, որ հրանդ դինքի գլուխը կերան։ Այդ շրջաններում են ապրում նաև հիմնականում քրդերը, որոնք ինչպես գիտեք, Թուրքիայի համար քրդական հարցը պրոբլեմա։ Եվ հիմա տեսեք տասնամյակներ շարունակ, ես կասեի մի ամբողջ դար, Թուրքիան ինչ քաղաքականություն է վարում։ Հայաստանի Հանրապետության այդ սահմանակից շրջաններում, արևմտյան Հայաստանում, Թուրքիան ստեղծում է այնպիսի ծանր տնտեսական պայմաններ, այնտեղ ժողովուրդը մի թեթև հողագործություն են անում, խոպան են գնում հիմնականում, ի դեպ, խոպանչի են։ Եվ Թուրքիան պայմաններ է ստեղծում, որպեսզի ժողովուրդը այնտեղից քոչեն, գնան դեպի Թուրքիայի ավելի հարուստ շրջաններ, Ստամբուլ, Էգեյան ծովի ափ, Միջերկրական ծովի ափ։ Քոչեն։ Ինչու քոչեն։ Որպեսզի ձուլվեն, խառնվեն հիմնական այն զանգվածի հետ, որը Թուրքիայի հիմնական բնակչությունն է, մեծամասնությունն է։ Սա վերաբերվում է այս ճնշումները տնտեսական, թե քրդերին, թե ծպտված հայերին։ Եվ այս սահմանը Թուրքիան փակ է պահում, որպեսզի տնտեսական ակտիվություն չլինի այն շրջաններում, որտեղ ինքը հարյուրամյակ է արդեն, տնտեսական ծանր պայմաններով ստեղծել է մի վիճակ, որպեսզի ժողովուրդը ընդեղից քոչեն, գնան, խառնվեն, ձուլվեն այն մնացած թուրքական աշխարհի հետ, այսպես ասած, Թուրքիայի մնացած շրջանների հետ։ Եվ հիմա մի բան էլ կա, Թուրքիան Ղարսը, Իգդիրը, Հայաստանի սահմանակից քաղաքները վերաբնակեցնում է ազերիներով, ադրբեջանցիներով։ Վերաբնակեցնում է ադրբեջանցիներով, որպեսի Հայաստանի հայության և արևմտահայության կամ արևմտյան Հայաստանի քրդերի միջև ձևավորի ադրբեջանական մի հատ այսպիսի բաժանարար գիծ։
ինչպես ժամանակին Լեռնային Ղարաբաղի հայության եւ Հայաստանի Հանրապետության կամ բուն Արևելահայաստանի միջև Քրդստան ստեղծեցին, քրդերով բնակեցին, որպեսզի Լեռնային Ղարաբաղը բաժանեին, այսպես ասած, Մայր Հայաստանից։ Եվ հասան հաջողության։ Հետո սարքեցին Կարմիր Քրդստան, հետո այդ Կարմիր Քրդստանը քոչեցրին քրդերին կամ բոլորին հրամայեցին գրվել որպես ադրբեջանցի։ Դա Ստալինի ժամանակ էր։ Նույն կերպ հիմա ազերիներին բերում են Ղարսում, Միգդիրում բնակեցնում են, որպեսզի այդպիսի մի հատ բարիեր ստանան ժողովրդագրական հայերի եւ արևմտահայերի, հայերի եւ համշենահայերի, հայերի եւ քրդերի միջեւ։ Սա պլանա, որ իրականացնում է, եւ ինքը սահմանը ուզում է փակ պահի այնքան տասնամյակ, իսկ եթե պետք է նույնիսկ հարյուրամյակ, մինչեւ բավականաչափ ազերիներ կլսնի այս ռեգիոնում հայերի հետ թշնամական, եւ մինչեւ բավականաչափ ծպտված հայեր, հայկական արմատներով մարդիկ կմոռանան իրենց անցյալը, իրենց նախնիներին, այդ խոսույթից ժողովրդական կվերանա այդ բանը։ Դրեք ու նայեք վերադարձի ժամանակը ֆիլմը, տեսեք ինչքան հայեր են բացահայտվում, երբ որ լրագրողները, տուրիստները գնում են եւ այնտեղ ներկայանում են, որ մենք հայ ենք։ Տեսեք ինչքան քրդեր են ասում, որ ես ինչը հայ եմ, ինչը հայ եմ, իսկ այդ հայերը հսկայական գերդաստաններով են հայ։ Մի քանի տասնյակ հոգով մի ընտանիք են կազմում, ու այդ ընտանիքը հայ է։ Ծագումով է հայ, կիսով չափը հայ, հայ է։ Դրեք նայեք այդ ֆիլմը։ Այսինքն երկու մեծ խնդիր ունի Թուրքիան սահմանը չբացելու։ Առաջին, թույլ չտա, իսկ նրանք էլ, հա, էդ էլ ասեմ, էդ արևմտա Հայաստանի հայությունը կամ նույնիսկ քրդերը հույս ունեն, որ Հայաստանի հետ սահմանը կբացվի ու տնտեսական ակտիվություն կլինի ու իրանք էլ կհարստանան, իրանք էլ կշնչեն, իրանք էլ ապրուստի միջոց կգտնեն։ Եթե չգիտեք, ասեմ, իմացեք, էդ մարդիկ ծանր տնտեսական պայմաններում են ապրում, էդ մարդիկ ապրում են տներում, որոնք կառուցել են դեռևս հայերը մինչև ցեղասպանություն, դեռևս մինչև ցեղասպանությունը կառուցել են հայերը։ Պատկերացնում եք, ինչ կարգի հետամնաց ու ծանր աղքատ վիճակ, որ մարդիկ գյուղերով ապրում են տներում, որոնք ժամանակին 100 տարի առաջ կառուցել են հայերը։ Այս տեսակ տնտեսական ծանր վիճակում են ապրում այդ ժողովուրդը, ու իրանց հույսը, որ Հայաստանի այդ սահմանը կբացվի, որտեղ նրանք այլևս թուրքական իշխանություններից, Թուրքիայի, Անկարայից հույս չունեն։ Նրանք գիտեն, որ էսի սենց երկար ժամանակ էս պլանը իրականացվում է, էս չուկչիներն են, որ ստեղ չգիտեն, հասկանում եք։ Եվ եթե սահմանը բացվեց, արևմտա Հայաստանի այս ճնշված ժողովուրդը հայերին պիտի որ սիմպաթիայով դիմավորի ու ընդունի, պիտի որ պրավալի ենթարկվի Կարսը, չգիտեմ ընդեղ էլ որ Իգդիրն ա ու էլի քաղաքներ, ադրբեջանական փախստականներով կամ չգիտեմ տեղափոխվողներով, էմիգրանտներով վերաբնակեցնելու այդ ծրագիրն ա պրավալի գնալու, հասկանում եք։ Հարգելիներս, այսպիսի բաներ, ահա թե ինչու սահմանի բացումը Թուրքիայի ձեռքին, սահմանի փակ պայլը Թուրքիայի ձեռքին գործիք է, իր այն հին վաղեմի ցեղասպան քաղաքականության շարունակությունն է վարում մինչև այսօր, ու եթե այսօր սահմանը բացվեց, այդ ցեղասպան քաղաքականությունը խնդիրներ է ունենալու, արգելքի է հանդիպելու, ու եթե դու ուզում ես Թուրքի դեմ քայլ անես, դու պետք է ջատագովը լինես սահմանի բացման, ոչ թե ասես անմեղ սունակի պես լոլիկը, էժան լոլիկը կբերի Հայաստան, էժան լոլիկը, լուրջ ես ասում, այ լոլիկ, ի՞նչ էժան լոլիկ, արա 2.5 միլիոն մարդ կա հրանդի քեզ կոսկա ասելու համար, բանը գնդակը հարվելա, դու չեք հասկանում, այդ բաբշե չեք հասկանում, թե հրան դինքնել էր բան, թուրքամետ, թուրքի թուրքասեր, դրա համար տենց սիրով բան արեցին, գնդակը արեցին, հա,
Թեհրան դինքը ընդեք ձեր չափ չեր հասկանում։ Քոչարյանն ասում է գյուղատնտեսությունը մեր պատրաստ չի սահմանը բացելուն։ Քոչարյան ջան, գյուղատնտեսությունը որ սահմանը էս 20-30 տարի փակ ա եղե, խելի մեջ կորել ա, հա։ Հլա չկողնել է նայեք, ծաղկում ա գյուղատնտեսությունը։ Մեր թուրքական սահմանի բացումն էր մեզի խանգարում, էլի, մնացած լրիվ թամամա, գյուղացիները խելի մեջ կորել են։ Հարստության մեջ չգիտեն ոնց անեն։ Փողը չգիտեն որդ է ծախսեն, հա։ Որ սահմանը 20-30 տարի ա փակ ա։ Ինչ հավայի տրիկներ եք անում։ Սաղ թամամ էր հեսա սահման բացելն ա, դրա համար տես դուք լուրջ մտածում եք, որ ես մեր գյոզալ ծաղկունքի մեջ գյուղատնտեսությունը կարա հանկարծակի բան ապրի, հա, հետ ընթաց ապրի, դրա համար եկեք հլը որ սահմանը չբացենք, սուտ եք ասում, 100 տարի էլ սահմանը փակ մնա, գյուղացու վիճակը վիճակ չի։ Ու գյուղացու վիճակը վիճակա դառնալու ոչ թե սահմանը բացելով կամ փակելով, այլ խելացի կամային լուրջ հատկանիշներով պետության ղեկավար անձնակազմ լինելու դեպքում, ովքեր աշխարհի փորձը կբերեն ու կտեղայնացնեն Հայաստանում։ Ֆրանսիա հայերից մի երկու հոգի գինեգործ կգտնեն, մի երկու խաղողագործ կգտնեն, կբերեն ստեղ ոտից գլուխ խաղողագործությունի գինեգործությունը խելքի կբերեն։ Չգիտեմ, Կանադայից ում կբերեն, եսին որ երկրից ում կբերեն, էքսպերտներ, ինչպես ժամանակին Թամանյանին են բերել, Մարտիրոս Սարյանին են բերել, որ ես երգիրը սովետական երգիր սարքի, ես երգիրը սովետական բոլշևիկները չեն երգիր սարքե, դրսից եկած Թամանյանն ա երգիր սարքե, Մարտիրոս Սարյանն ա երգիր սարքե, ասա բեմարվեստի մեծերից, Փափազյանն ա ես երգիրը երգիր սարքե, դրսից գալուց, դրսում կրթված մարդիկ են եղել, դրսում աչքերը բաց, միտքերը պայծառ մարդիկ են եղել, այդ փդած գլուխներ, բոլշևիկներն են, ա երգիրը երգիր սարքե, 37 թվին ինչքան խելոք մարդ կար տարան կոտորին, ինչքան խելոք մարդ կար, հիմա դուք էլ չեք կարա երգիր սարքե, ես էլ չեմ կարա, սուտա, պիտի դրսից նվիրյալներ գան, էլի իրանց բաց ճակատով, իրանց պայծառ մտքով ես երկիրը երկիր սարքեն, դիրիժորություն անեն, իրանք դիրիժորություն անեն, մենք ստեղ երկիրը կառուցենք, ուրիշ ձև չի լինելու, տեղում եղած ես մենք, մեր միջի ամենա վարպետները, ամենա հմուտները շատ փոքր են, շատ թույլ են ես երկիրը երկիր սարքելու համար։ Մի հատ ծրագիր ասեմ, ինսուլտների ծրագիրը, պետ պատվերով, որ հիմա կա, ինսուլտների ծրագիրը դրսից կոորդինացիան արվեց ու այսպես աշխատում է այդ ծրագիրը, մի ծրագիր ընդամենը։ Մի հատ ուրիշ ծրագիր ասեմ, Վիգմոր կլինիկը, մանկաբուժական, տեղի ընտիր մասնագետներով, բայց այն ու ամենայնիվ դրսից հուշեցին ոնց պետք դիրիժորություն արեցին, և դրսից դիրիժորություն են արել, հիմա գնացեք Զեյթունի 8-րդ հիվանդանոցի դիմացի մայթը, Վիգմոր կլինիկ, մանկաբուժական հիվանդանոց, բայց գնացեք մտեք բերանները բաց կմնա, տեսեք ոնց են կառուցում դրսից դիրիժորությամբ առաջնորդվող տեղի հայերը, գնացեք տեսեք, հասկանում եք, սենց ա երկիրը երկիր դառնալու, ոչ թե սահմանը փակ պահելով, սահմանը պիտի բացվի, որովհետև Թուրքիան փակելա ու գլուխը պատովա տվե, ով որ ասումա որ սահմանը բացելը Թուրքիայի հետ բարեկամություն ա խորհրդանշում, մուտի լովշիկա, որովհետև դետ մարդիկ Թուրքիայի ջաղացին են, ջուր լցնում, նրանք ուզում են որ թուրքական պլանը իրականանա, Թուրքիան շարունակի իր կողմից փակված սահմանը փակ պահի, թուրք-ռուսական պլանը իրականանա, ոչ միայն թուրքական, թուրք-ռուսական պայմանավորվածությունները կյանքի կոչվեն, եղավ, այ թուրքեր, այ նեո-օսմաններ, բանը գայլեր գարան մորթիներով, հայրենասերի տեղ են դրել, հայրենասերի տեղ են դրել, ամեն ինչ անում են որ թուրքական պլանը հանկարծ չխարխլվի, թուրքական ծրագրերը հանկարծ բանը ձախողման չգնան, բայց հայրենասեր են խաղում, ձեզանից էլ լավ թուրք, Թուրքան սահմանը բացել ա ժողովուրդ ջան, մեզ չոքսնելու ու արևմտյան Հայաստանում դեռևս մնացած ծպտված հայերին և քրդերին
ծնկի բերելու համար։ Նրանց իրանց բնորանից դեպի Թուրքիայի այն արդեն խառը խշտիկ տերիտորիաներ, դեպի Ստամբուլ, դեպի Անկարա, դեպի մնացած խոշոր քաղաքներ քոչեցնելու համար։ Իսկ այդ քաղաքներում էլ չկա քրդական կամ հայկական ինքնություն, կային համշենա հայկական ինքնություն, այնտեղ արդեն խառն է սաղ։ Այս սրա համար արե ու չի բացելու, որպեսզի նույն այդ շրջանները չզարգանան թուրքական էքսպանսիան։ Արա թուրքի էքսպանսիան անողա թոյրա արևելյան շրջանները տնտեսական ակտիվություն ապահովի։ Մի հատ քարտեզը մտեք նայեք, դա էքսպանսիան անող երկիր է, Բաթումի օրինակով է լինելու։ Բաթումի այ խեղճլնեք դուք Բաթումի, Գյումրեցուն կարա թուրքը էքսպանսիա անի, սահմանը բացես Գյումրեցին, Շիրակը էքսպանսիա անում սաղ կարսը շրջակայքով, հլը մի թեթև սահմանը տող բացվի, Գյումրեցուն կարան էքսպանսիա անեն։ Այդ քանի երևանցի է Գյումրեցուն էքսպանսիա արե, քանի սիտ մոտա ստացվե, քանի Գյումրեցու ես կարացե, էլ ծանես, որ բարբարով չխոսա էքսպանսիա։ Գյումրեցի չի մտածում սահմանի բերան ապրումա, սրանք ստե Երևանում բան են անում, վաշվիշ են անում, դուք արխային Գյումրեցին է դարձերը կլուծի, եղավ, ես կան էր իմ ասելիքը, պրոթուրքական մթամթե ազգայնականներ, հերիք Թուրքիայի ջրաղացին ջուր լցեք, թուրքական ծրագրերն էլ ստեղ բան անվանեք, իբր թե փրկությունա, հերիք եղավ, մուտիլով շիկներ։ Ես ինչ ասում եմ հիմնավորում եմ, չէ տրամաբանորեն հիմնավորում եմ, կարող եմ մի բան սուտ ասեցի, ինչ հղում տվեցի, գնացեք բացեք նայեք, տեսեք միլիմետր միլիմետր միլիգրամ միլիգրամ ճշտությամբ ասում եմ ոնց է, ինչի է սահմանը, թուրքն է սահմանը բացել։ Եթե այսքանը գլուխները չի մտնում, կարճ կոնկրետ, թուրքը սահմանը փակել է, մենք ասում ենք չէ, Թուրքիայի քայլին ասում ենք ոչ, դուք ասում եք այո, ուրեմն ես ձեզ ունեմ կշտամբելու, եթե դուք թուրքական պլաններին ասում եք այո, ուրեմն ես ձեզ ունեմ կշտամբելու։ Իսկ Թուրքիայի պլանը սահմանը բացելով Հայաստանը գրավելնա, բախի չի բացում, բախի չի բացում, թո բացի, եթե Թուրքիան կարա սահմանը բացելով Հայաստան գրավի, այսքան տարի խիչի բացում, հը ձեզ դիցա վախենում, շնորհակալություն ուշադրության համար, բարի գիշեր, ցտեսություն։